Քրիստոս հայրավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, վլայի զատկական փաթեթը օր առաջ հասավ իր շահառուներին։ Վլայ կազմակերպության ամբողջ թիմը, անտեսելով կորոնավիրուսով վարակվելու վտանգը, մտավ յուրաքանչյուր ընտանիք, օգնությունը հասցրեց տուն առ տուն։ Հույսը չունեի։ Եկաք աղ ժողովուրդ ջան, օգնեցեք, Աստված օրհնի ձեզի։ Շնորհավոր բոլորիդ Սուրբ Զատիկը։ Ամեն տարի օգնում է մեզ։ Շնորհավորում եմ բոլորի Զատիկը։ Զատիկին չենք պատրաստվել։ Հեշտ բան, հնարավորություն չունեիք։ Չգիտեի դե ինչ պետք է անեի։ Ընտարաճում եք, օգնում եք մեզ։ Շատ շնորհակալ եմ Fly կազմակերպությանը, բոլոր բարերարներին այս օգնության համար։ Ճրտուկորչերին մենք կորացենք։ Զադիգի նախորդին Ֆլայ կազմակերպությունը մեր ընտանիքին իր աջակցությունը նորից զարգացրեց։ Նորից շատ շնորհակալ ենք Ֆլայ կազմակերպությունից, ինչպես միշտ աջակցել են, օգնել են։ Հիմի մենք Զադիգին ոչ մի բան չենք քնել, շատ շնորհակալություն ամեն ինչով մեզ ապահովելու համար։ Չանտեսելով մեր երեխաներին, մեզ աջակցում է ու կարգնում է մեր կողքին։ Զատիկի կապակցությամբ, ինչպես մնացած բոլոր տարիներին, Fly-ը այս տարի նույնպես որոշեց անակնկալ մատուցել, որ ոչ մի բան չեն կարել ու երեխեքը չալմիջով փլավ ձվի գույն դեմ, ինչպես նաեւ անորոշ վիճակ ենի, ես շատ-շատ ուրախացա։ Բոլորենք դե ինչ գումարի հետ կապված է Զատիկի կապակցությամբ, երեխեքին ոչ մի բան չի կնել։ Իրանց հավգիտ կներգենք, կնշենք, չէ՞, մեր Սուրբ Զատիկը։ Անչափ շնորհակալ եմ ձեզանից։ Աստված պահապան բոլորին։ Ձեզ շատ արագ կաշխատի։ Նորից ամեն ինչը մեզ օգնեցիք, որ երեխաները ուրախանան։ Ոչ մի բան չի գնել։ Շնորհակալություն Ֆլային, օգնեց, հասցրեց։ Հասնիկ էր ժողովրդին կիրականացնել իրանցալ երազանքները։ Շատ շատ ավրին աջակցեց, օգնեց, որովհետև չէին կարողանալ Զատիկանել։ Մոտավորապես 1 ամիս է արդեն աշխատանք չունենք, գումար չկա բնականաբար եկամուտ։ Ցանկանում եմ բոլոր ձեր անձնակազմին առողջություն, հաջողություն։ Կարմիր գինի բրինց չամիջ զատկական փաթեթում ներառված է ոչ միայն զատկին անհրաժեշտ ցնուն, այլև մեծ քանակությամբ սննդամթերք, որը երկար ժամանակ կբավարարի ընտանիքներին։ Զամալուս սուց Զատիկ, մենք ուրախ ենք, որ այսքան նվեր ենք ստացել շնորհավոր Սուրբ Զատիկ Մարգանոցում Ֆլայ։ Շատ եմ ուրախացել, որ Ֆլայ կազմակերպությունը եկել է ու մեզ կօգնի։ Շնորհակալություն Տիգին Կարինանին, աշխատանքերին, բայց ես ուզում եմ ասել, որ նրանք ավելի լավն են աշխարում։ Ֆլայ կազմակերպությունը ակնկալերից։ Կորոնավիրուսի տարածումը ծանր վիճակի մեջ է գցել ընտանիքներին։ Նրանք չեն գնում աշխատանքի եւ փոխհատուցում էլ չեն ստանում։ Մարդիկ կանգնել են շատ լուրջ սոցիալական խնդրի առաջ։ Կարանտին է, չեմ աշխատի, գումար չունեի։ Շատ հուսահայտ ենք։ Հուսահայտ ենք, կարանտին է, ոչ մեկս չենք աշխատում, դժվար ժամանակ է, մենակ նպաստու թոշակներ։ Կորոնավիրուսի պատճառով երեխաների Զատիկը չի կարողանել, շատ շնորհակալ եմ Ֆլայ կազմակերպության։ Զատիկը էլ կնշենք, ուրախ կնշենք։ Նեղությունից հանեց, շատ շնորհակալ եմ քույր։ Եսօր շատ ուրախացանք այս պահը տեսնելով։ Չենք է պատկերացրել, որ պիտի գայք կամ պատրաստվենք։ Ուջուրներս է շատ ուրախացան ձեր այցից։ Շատ մեծ աջակցություն է ցուցաբերում ամեն անգամ իմ երկու երեխաներին, իմ ընտանիքին։ Նեղ պահին, նեղ վիճակից մեզի էլի շատ-շատ շնորհակալ ենք, որ նեղ վիճակից մեզի կհանդես։ 13-ից է դեռ չենք աշխատի, չգիտեմ երբ պիտի աշխատենք, աշխատավարձը չեմ ստացել։ Այս նեղ վիճակում էլի հասավ ամեն ձևի, ամեն օգնությունը բերեցին այս համաշխարհային ճգնաժամի մեջ։ Thank you, Fly.
ասենա ոյ դու սածիկ շատ շնորհակալություն սա զադի համարել են սա ամեն ինչ կա մենք լավ ենք լավ զադի կենենք ֆլայկայնամ բերությունը մեզի շատ Փոքրիկները ժպտում են, նրանք երջանիկ են ֆլայի օգնությունը հասավ ճիշտ ժամանակին։